Գյուղացու համար ամեն մի օրը ջերմաստիճանի տատանումները ոչ ժամանակին և ոչ լիարժեք ոռոգումը մեծ նշանակություն ունեն բերքատվության համար։ Աշխատասեր ժողովուրդ ենք, բայց ուժում ենք բերքատվության առումով, այն էլ Արարատում, որտեղ ոչ մի մետր հող դատարկ չպետք է թողնել։ Եթե ջուրը սակավ չլինի, մեր բերրի հողերն ամբողջ Երևանը կապահովեն բերքով, ասում են փոքր Վեդիի բնակիչները։ Սպասում են, որ բետոնե կիսակառույցներ կամ ինչպես իրենք են ասում, նավեր կկառուցվեն, որպեսզի հողը չկլանի իր մեջ ջուրը, քանի որ մինչև ջրի այգի մտնելն արդեն ջրային կորուստներ են դինում։ Խորվիրաբի սարի տակ ունենք նաև պոմպակայան, որը ջուրը կախանովից մղում է մինչև ճանապար, և այդ ճանապարից օգտվում ենք այդ արվակներից։ Հիմնական խնդիրը կորուստների, մեր ջրագծերի հողային արվակների կորուստն է, որ ճանապարին այդ ջրի մոտարապես 40-50% կորում է, մինչև հասնում է դաշտ, և դրանից բերում է սակավության, և առաջանում են հերթեր, չենք հասնում մյուս բոլոր դաշտերը ռոռոքել։ Շատ ժամանակ կոնկրետ մենք մեր հողերը ջրում ենք հենց արտիզան հորերով, որոնք որ վճարով են, ժամավճարով են, ըստ պայմանագրի պետք է ժամավճարը հաշվի այն ժամանակվանից, որ արդեն մտնում է քո հողամասը, բայց այստեղ այդ ձև չի, այստեղ հաշվում է, երբ որ միացվում է։ Նախորդ տարի եւս ջրի սակավության պատճառով շատերը չեն կարողացել ոռոգել իրենց հողերը, առաջացել է հորացման անհրաժեշտություն, ինչը սակայն չի ապահովել ոռոգման պահանջարկը։ Մոնիտորինգ արեցի, տեսան, որ երկու տեղ կարելի է այդ գլխամասային մասերում արտիզան հոր հորատել։ Այս տարի այդ նախատեսել են մի հատը, որ բանարվի, արտիզան հոր հորատվի, հիմա դա էլ ընթացքի մեջ է, տեսնենք ինչ կլինի։ Արտաշատի ջրանցքը եթե չի գալիս, մեր համայնքի բնակիչները խնդիրներ են ունենում գլխամասում, իսկ ասենք են ներքևները արտիզան հորեր ունենք 7 հատ, միշտ աշխատում է, գործում է, այդ տարածքի հողերը մարդիկ խնդիրներ չեն ունենում։ Արտաշատի ջրանցքը փակում են, որ մաքրելու բանի պատահմամբ մի 6-7 օրով չի լինում, մի կերպ հարմարվում են։ Կառավարությանը ես իմ խորհրդակցություն կար, որ Սևանից ջուր բաց թողեն, հիմա տեսնենք, եթե դա եկա, ինձ թվում է խնդիրի առաջ չեն կանգնի։ Փոքր Վեդին ունի շուրջ 3700 բնակիչ, 980 տնտեսություն, 780 հեկտար հողատարածքի, 100 հեկտարն է միայն արոտավայր։ Բնակիչները տարիների ընթացքում հարմարվել են թե ոռոգման և թե խմելու ջրի սակավությանը։ Նախկինում ամիսներով խմելու ջուր չի եղել, ցածն էլ 50-60 տարվա վաղեմություն ունի, հիմա օրական ընդամենը 5 ժամ ջուր ունեն, բայց էլի գոհ են։ Հարմարվողականության համաձայն խմելու ջրի խնդիրը համարում են լուծված։ Գյուղը դպրոցի ոռոգման և այլ խնդիրներ էլ ունի, սակայն ամենից առաջնայինը ոռոգման ջուրն է։ Վարդու Իմանուկյան, Կարեն Պետրոսյան, Արարատ։